Ողջ ջույն եղբայր։ Դուք այստեղ եք բնակվում։ Ողջ ջույն, ապեր, այո։ Ես իմ գրուպայից ետ եմ ընկել։ Նրանք մոտավորապես այս սարի գլխին պետք է լինեն։ Եթե չհասցնեմ, ավտոբուսը առանց ինձ կգնա։ Մոտավորապես ինչքան ժամանակ կտևի ստեղից այնտեղ։ Ապեր, ասեմ, ստեղից այնտեղ քնած, մեջը դրած կես ժամ։ Ինչ կես ժամ, եղբայր, ես մաքսիմում 10 րոպեից պետք է այնտեղ լինեմ, այլապես խումբը առանց ինձ կհեռանա։ Եղբայր, հնարավոր չի մի ինչ-որ ձև մտածեք, որ 10 րոպեից այնտեղ լինեմ, եղբայր։ Հնարավոր է, բիսկվիտ, ֆաստ։